Բոլորի համար է գաղտնիքի, որ Գյումրիում միշտ շատ բարդ է, բայց այսօր տղաները ուղղակի ռոյակապ գործեցին ամբողջ վաղի ընթացքում, շատ ռացիոնալ ու էֆեկտիվ գործեցինք, դիովին բավարարեց, երազանց խաղացինք էսօր. Ինչքանով ազդեց առաջի 11 մետրանոցը և ինչքանով չազդեց? Խաղացուց տվեց, որ ոչ մի ազդեցություն չունեցավ 11 մետրանոցը, որովհետև մեր պլանները ոնց խաղի պատրաստվեցինք, այնպես էլ շարունակեցինք, ինչը հաղթանակ բերեց մեզ։ Դուք ով եք հոգեբանական առումով հարցում։ Այդ առումով չազդեց, եթե ազդեց նույնիսկ դրական կարող եմ ասել։ Պարոն Ասյան, թիմը երրորդ անընդմեջ մեջ հաղթանակն է տոնում, ինչու՞ն է գաղտնիքը, որ թիմը երրորդ խաղը հաղթում է։ Անսպասելի է ճարտարապետ։ Մեր ֆուտբոլիստների մեջ է գաղտնիքը։ Պետրոս Ավետիսյան այսօր գոլ խփեց, արդեն երկրորդ խաղն է, մեկնարկային կազմը, կարելի ասել, որ նա արդեն լավագույն մարզավիճակում է գտնվում։ Այո, բայց Պետրոս Ավետիսյանը պոտենցիալ ունի, որի մեծ տոկոսը դեռ չի օգտագործվում, ինքը շատ-շատ ավելի լավ կարող է խաղալ։ Վաստակեցի 36 միավոր և այսպես ասած միացակ չեմպիոնական վազքին, հա, ինչպես է գնահատում ձեր շանսերը և այնտեղ խնդիր կա թիմին առաջադրված։ Գիտեք, մենք շատ հեռու չենք նայում, մենք խաղից խաղ ենք պատրաստվում, մեր համար կարևորը հաջորդ խաղը։ Պարոն Ասյան, 2-0 ժամանակ ամենակարևոր վայրերից մեկի թիմին լավ հաջողվեց, այսպես ասած, սպանել խաղը, այն ինչ վերադասավորումներ արեցիք ստացիք։ Եթե նկատեցիք, խաղում էինք սկիզբը խաղացինք 4 պաշտպանով, բայց երկրորդ խաղակեսը երևի 15 րոպե անցավ, փոխեցինք խաղային սխեման, գործեցինք 5-ով, այսինքն տեսանք, որ Շիրակը ավելի շատ փորձում էր ճնշում գործադրել երկար փոխանցումների միջոցով, 5 պաշտպանով սկսեցինք գործել, ազատ տարածությունների զրկեցինք ու Արամն Շահնազարյանը մտավ խաղի մեջ, խաղը ռոյակապ խաղաց։ Իսկ նա ինչ մարզավիճակում է, երկար ժամանակ երկու խաղ բացակայչով վնասվածքի պատճառով։ Ահա, վնասվածքից հետո նոր ապակին վելա, վերջին շաբաթը թիմի հետ մարզվել է, համասկամած եք արդեն մարզավիճակ ձեռք բերել։ Ինչ ակնկալիքներով էիք եկել, հաշվառնելով այն հանգամանքը, որ Շիրակը պարտություններ էր կրել, ընդմիջումը նաև հաշվի առնելով և մի խոսքով ընդհանուր ինչ վիճակ։ Եթե անկեղծ լինեմ, մենք միշտ յուրաքանչյուր խաղի ունենք հաղթանակի ակնկալիք, մենք հաղթանակի նպատակով ենք խաղում ենք, հավաշիշնեմ, յուրաքանչյուր խաղ։